վայելուց է սիրելի ժողովուրդ։ Ներեց է, որ այսպես եմ խոսում մեքենա վայելուց, որովհետև առավոտ շուտ է պատարակի եմ գնում, և ձեզանից մի քանի հոգի հարցեր են տվել, թե ինչպես է Աստված փնտրում մարդուն և ինչպես է կայանում հաշտությունը մարդու հետ, որովհետև այսօր մեր եկեղեցում կոչվում է Անարակի Կիրակի, որտեղ ընթերցվում է Ղուկասի ավետարանի 15-րդ գլուխը, այնտեղ երեք պատմություններ կան, որ Տեր Հիսուսը առակներ է պատմում, թե ինչպես է Աստված փնտրում կորած մարդուն, հա, որը որ չի սիրում Աստուն, իրան թվում է, թե ինքը սիրում է Աստուն, բայց ինքը Աստծո հետ որևէ հարաբերություն չունի, շաչատասի պապաս ճանաչում էր իսկ կաթողիկոսին, կամ չգիտեմ, մամաս մեր տուն ամեն օր աղոտ կերանում, այդ քեզ չի փրկի, դու պիտի ինքդ հարաբերություն ունենաս Աստծո հետ, և հարցում էին, թե ինչպես է Աստված հաշտվում մարդու հետ, և քանի որ մեր մոտ առավոտ է, ուզում էի զայնագրություն ուղարկել ձեզ, նախքան մեր մոտ պատարակի սկսվելը։ Երեխեք, օրինակ առաջի հարցը, ինչպես է Աստված փնտրում մարդուն։ Դե Աստված իր խոսքը ուղարկել է մարդուն, Աստվածաշնչի միջոցով։ Մարդը չի կարդում Աստվածաշնչը, մարդուն չի հետաքրքրում դա։ Մարդը պետք է մեկ էլ Աստված իրա մոտ ուրիշ մարդ ա ուղարկում, ինչ ժամանակ մարգարեներ ա ուղարկել, քահանաներ ա ուղարկում, առաքյալներ ա ուղարկել, կամ կարող ա ձեր հավատացյալ բարեկամը գա ձեր տուն, մի քիչ խոսի Աստծո մասին, շատ ժամանակ են մարդիկ ասում են, արդեն նա դա է լարեցելի առոտվային ծիրիկուն Աստծո մասին ա խոսում, սպասում ես, տեսնում ես, մեկ էլ տեսնում ես այդ մարդը, չգիտեմ, կամ հիվանդացավ, կամ մի բան եղավ, որովհետև Աստված իրան փնտրում ա, ուզում ա հետ բերի իր մոտ, բայց ինքը չի ուզում լսի Աստուծո խոսքը։ Աստված մեզ փնտրում է մեր հետևից իր խոսքը, իր պատգամներն ուղարկելով, հազարումի նշաններ ուղարկելով մեր մոտ։ Ինչպես է կանանում հաշտությունը Աստուծո հետ, երբ որ մարդը կարողանում ա տեսնի ու հասկանա, որ ինքը իր հորից, չէ՞ որ Աստված մեր երկնավոր հայրն է, հերու է եղել, և ինքը զգում ա, որ ինքը սխալ ա ապրել, հակառակ ա ապրել իր Աստծո պատվիրաններին, իր հոր պատվիրաններին, զղջում ա դրանց համար, և իր սիրտը ձգտում ա Աստծուն, ու մարդը սկսում ա հավատալ ոչ թե մտքով, այլ սրտով, սա շատ կարևոր բան ա, որտև լիքը մարդիկ ասում են, որ հա Աստված կա, բայց դե իրա ցավը տանեմ, ինքը իր համար, ես իմ համար, ես իմ ուզածը պիտի անեմ, ես իմ կամքով պիտի ապրեմ։ Իսկ Տեր Հիսուսը մեզ սովորեցրեց հայր մեր աղոթքի մեջ, որ եղիցին կամք քո որպես երկինքից և երկրի, թող քո կամքը լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է։ Խնդրում եմ ձեզ, ինչպես Սաղմոսն է ասում, երբ որ լսեք Աստուծո խոսքը, ձեր սիրտը մի ծանրացրեք, հնազանդվեք այդ խոսքին, ենթարկվեք այդ խոսքին։ Այ երեք էր, չէ՞ որ Աստծո խոսքը մեր եկեղեցում ընթերցումի մեջ ասում էր, երեք էր, թե առաջորդն էլ ասում էր, եթե ենթարկվեք իմ պատվիրաններին, այսպես կլինի ձեր հետ, այսպես կլինի ձեր հետ, այսպես կլինի ձեր հետ, բայց եթե չենթարկվեք իմ պատվիրաններին, այսպես կլինի, այսպես կլինի, այսպես կլինի։ Տեսնում եք, մեր կյանքում ինչքան շատ վատ բաներ են կատարվում, աշխարհը կանգնեց է միջուկային աղետի առաջ։ Ես չեմ հասկանում, ժողովուրդ ջան, Արցախի վիճակը սենց ծաններ, մեր ազգի պետականության ապագան այսպես մշուշոտ, էլ ինչ պետք ա լինի, որ մենք դարձի գանք։ Հիմա խնդիրն էն ա, որ շատ ու շատ հայ մարդիկ և շատ ու շատ մարդիկ աշխարհում, ահռելի քանակությամբ մարդիկ, լրիվ անհաղորդ են այս ամեն ինչին, գաղափար չունեն ապաշխարության մասին, շատ շատ ասեն հետ ինչ ա նշանակում, իրենց չի էլ հետաքրքրում, որ իրենց կյանքը դարձնեն Աստծուն և ապրեն Աստուծո պատվիրաններով, ասում են ապաշխարեք, ասում են ես հավատացյալ եմ, բայց ոչ պատարակի կգա, ոչ մեղքերը կխոստովանի, կշարունակի իրա մեղքերը։ Դուք հիշում եք Նինվե քաղաքը ոնց փրկվեց։ Նինվեն փրկվեց ոչ թե որ 3 օր ծոմ պահեց, այլ Աստվածաշնչում մի հատ նոր նախադասություն կասում ա, նրանք հրաժարվեցին իրենց չար ճանապարհներից, նրանք հրաժարվեցին իրենց մեղքերից, այդ հրաժարվել բառը, մեր եկեղեցու բոլոր արարողությունները սկսում են հրաժարիմքով, երբ որ դառնում ենք դեպի արևմուտք, ասում ենք հրաժարվում ենք սատանայից, նրա խաբեբաներից, նրա խաբեություններից, նրա կամքը կատարողներից, նրա չար խորհուրդներից։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, նայեք ինչ ա կատարվում ձեր շուրջը, հրաժարվեք չարությունից, վերցրեք Աստվածաշունչը, կարդացեք, կարդացեք Աստվածաշունչը, Սաղմոսները կարդացեք, ավետարանները կարդացեք, առակների գրքերը կարդացեք, երկրորդ օրինաց գիրքը կարդացեք, որպեսզի իմանաք, թե Աստված ինչ ա ասում մարդուն, ինչ ա ասում ձեզ ու ինձ մեր կյանքերի համար, որովհետև Տեր Հիսուսն ասեց, եթե չապաշխարեք, բոլոր դեր կկորչեք, այս ինչ խոսքեր կան Աստծու կողմից, եթե չապաշխարեք, բոլորդ էր կկորչեք, դու չես կարա գնա ասես, ես չգիտեմ ինչ ա նշանակում ապաշխարել,
ես չգիտեմ, կամ մամաս չգիտեմ, ես ինչ եպիսկոպոսին ճանաչել, ես ինչ կաթողիկոսը ինքերին ա եղել, մեր տունը միշտ աղոթք ա եղել, մամաս մեզ միշտ տարել ա խոր վիրաբան, հա լավ տարել ա հասկացան, իսկ դու հնազանդվում ես աստուծո պատվիրաններին, դու ամեն կիրակի պատարակի գնում ես, վերջի անգամ երբ ես խոստովանել քո մեղքերը, երբ ես արցունք թափել քո մեղքերի համար վերջի անգամ, դու հրաժարվում ես չարությունից, այն ինչ որ աստված ասում է չի կարելի անել, խնդրում եմ ժողովուրդ ջան, մտածեք այս բաների մասին, դուք էլ պատմեք ձեր երեխաներին, որ մեծանան պատուհաշ չդառնան, որ չար բաներ չլինի, որ արհավիրքներ չլինի, որովհետև եթե ապրենք աստուծո պատվիրանների մեջ, մեր վրա շնորհ կգա, մեր վրա օրհնություն կգա եւ աստուծո պաշտպանությունը կզգան, իսկ եթե չէ, լավ հիշեք, բոլոր պատերազմների երկը աստված է որոշում, այդ արդացեք հինգտականը, տեսեք ինչ էր ագրված պատերազմների մասին, տեսեք ոնց են սկսվում պատերազմները, ավելի ճիշտ տեսեք թե ոնց է աստված պատերազմ բերում ազգերի վրա, խնդրում եմ, նույնն էլ երկրաշարժերը, ես առաջիկայում նոր ձայնագրություն կանեմ երկրաշարժի մասին, դու գիտեք որ երկրաշարժերն աստուծո բարկության նշան են, Սաղմոսների գրքում է գրված, Թագավորած գրքում է գրված, բայց դրա մասին ես գալիք շաբաթ կխոսեմ, դե լավ ժողովուրդ ջան, ենք ասում ենք արդեն եկեղեցի Աստված օգնական ու պահապան, խնդրում եմ դուք էլ գրեք այս բաների մասին, խնդրում եմ կիսեք ձեր էջերի մեջ, օգնեք ավետարանել, որովհետև մենք երկրի վրա իրար ունենք, եթե ես եւ դուք միասին բոլորս չլինենք աստուծո տնտեսներ, աշակերտներ, չտարածենք աստուծո խոսքը, հեռուստատեսությունից չեն տարածելու, եկեղեցի էլ շատ քիչ մարդ ա գնում, շատ քիչ մարդ, ինչքան էլ եկեղեցիները լիքը լինեն, այդ տեսեք Երևանում քանի եկեղեցի կա, եթե լեպ-լեցունը լինեն իսկապես հավատացյալ մարդկանցով, տեսեք Երևանի բնակչության ընդամենը քանի տոկոսը կտի տեղավորվի այդ եկեղեցիներում, ազիվ մի տոկոսն ա տեղավորվում, դրա համար եմ ասում եկեղեցի քիչ մարդ ա գնում մեր ազգից, դրա համար խնդրում եմ օգնեք տարածել, որպեսզի մեր ժողովուրդը հասկանա, ինչ իմանաս կարող ա 5 հոգի ավել լսի եւ փոխի իր կյանքը, որովհետեւ Տեր Հիսուսն ասեց, երկնքի արքայության մեջ ավելի մեծ ուրախություն ա լինում մի մեղավորի դարձյալ ապաշխարության համար, քան թե 99 արդարների համար, ում ապաշխարել պետք չի, դե լավ եղեք ժողովուրդ ջան, բարի օր, բարի կիրակի, աստված օգնական, ապաշխարեք ու հրաժարվեք մեր կից, խնդրում եմ։